Քաղաքացիական պայմանագիրն արագած օգնում էր։ Վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանը հավաքվածներին ասաց, որ ժողովուրդն այժմ ապրում է դրախտում, քվե ուզեց, որ կարողանան երկրի անվտանգային հարցերը լուծել։ Հիշեցրեց, որ ինքն առաջարկել է հետ քաշել զորքերն ու միջազգային դիտորդներ հրավիրել Հայաստան։ Հայելային եղանակով հեռանան ընդհանրապես այդ սուտք խոսնավար հատվածից, և այնտեղ կայվեն ռուսաբանապահներ և կամ միջազգային դիտորդներ։ Փաշինյանն անվտանգային սպառնալիքները լուծելու տարբերակ առաջարկեց։ Սպառնալիքները պետք է կառավարվեն և սպառնալիքները պետք է պարտվեն, և այս ապագայով, այս տեսլականով, այս հայացքով մենք պիտի գնանք առաջ։ Հետո Արցախյան հարցին առադարձավ. Այսօր ավելի շատ հնարավորություններ եմ տեսնում Արցախի հարցը մեր պատկերացումներին համապատասխան լուծելու համար, քան թե դա գոյություն ուներ 4 տարի առաջ։ Որոնք են իշխանությունների պատկերացումները, Փաշինյանն այս անգամ էլ չպարզաբանեց, անդրադարձավ նախորդի իր ելույթին, որի ժամանակ ասել էր, որ գերիները կներեն իրենց 1-2 ամիս ուշ վերադառնալու համար, և փորձեց այդ ձևակերպումը պարզաբանել։ Եթե մեր գերիները, օրինակ, վերադարձած լինեին բոլորով 2 ամիս առաջ, նրանք էլի 1-2 ամիս ուշացումով վերադարձած կլինեին, հասկանում եք։ Բոլոր նրանք, ովքեր վերադարձել են ասենք ապրիլին, բոլորը վերադարձել են 1-2 ամիս առնվազն ուշացումով, 3 ամիս ուշացումով։ Քաղաքական հակառակորդների հանդեպ վենդետաներ էլ կլինեն, խոստացավ Փաշինյանը։ Դուք կտեսնեք քաղաքական վենդետաներ, և դուք կտեսնեք քաղաքացիական վենդետաներ, և դուք կտեսնեք կադրային ջարդու փշուր, կադրային ջարդու փշուր։ Քարոզարշավի ընթացքում Փաշինյանը նաև սովորեցնում էր մարդկանց քաղ պայմանագրի կարգախոսը վանկարկել։ Կապագա։ Ես ասում եմ ապագա կա, դուք ասում եք կա ապագա։ Արքնետ Համրազյան, Դրաբեր։